Kristallayn hamovjur patmakan aghpyurits Ռուսաստանի դաշնությունում սարսափելի ողբերգություն տեղի ունեցավ, սա ինչի հետևանքով կատարվել մարդիկ մահացան, խոսքը ահաբեկչության մասին է, և ըստ էության բոլոր սլաքները գնում էին, որ այս ահաբեկիչները վերապատրաստվում են Թուրքիայում, Թուրքիան իր հերթին տեսանյութ հրապարակեցին, թե ինչպես է լինի այդ ահաբեկչական խմբավորման ձերբակալում իրենց երկրում, իբր Ռուսաստանի հետ համատեղ աշխատանքի արդյունքում։ Ուրեմն նախ ասեմ, որ իհարկե այս ամեն ինչի հետևում Թուրքիան կանգնած չէ, Թուրքիան շատ փոքր է այդպիսի բան անելու համար, այս ամեն ինչի հետևում կանգնած է արևմուտք, մենք այն ինչ որ մենք այսօր արևմուտք կոչում ենք, կամ հավաքական արևմուտք ենք կոչում, կամ տարբեր անուններով կարող կոչեն, դա 100% նրանց ձեռակիրն է արդեն, և այս ամեն ինչից ով կարող էր շահարու լինել կրիմինալիստիկայի մեջ, այդպիսի բան կա, եթե մեկը սպանված է, նախ ոստիկանները մտածում են, ով շահունի այս մարդու մահից, ով կուզենար, որ այս մարդը մահանա, ով կուզենար, որ սպաններ, ու նրանց մեջ արդեն գտնում են բանը, դրա համար էլ ամենադժվար և համարյա անհնարին բացահայտելու սպանությունները, այն սպանությունները, որոնք ասենք մանյակների կողմից է կատարվում, որովհետև չկա դրդապատճառ, այդ մարդը փողոցում պատահական մեկին կարող է սպաննել, որովհետև մարդը գիժ է։ Այո, դեպի Թուրքիա տանում են ինչ-որ սլակներ, դա շատ նորմալ է, որովհետև այս տարածաշրջանում Թուրքիան է արևմուտքի, այդ հավաքական արևմուտք կամ ինչ-որ մենք ուզում ենք կոչենք, նրանց գործակատարը, հազար անգամ խոսել եմ ես դրա մասին, էլ չեմ ուզում անդրադառնալ դրան, գործակատարն է և շատ լավ կատարում է իր գործերը, և նորից այն մեր ժողովրդի միամիտ հատվածին զգուշացնեմ, Թուրքիան երբեք էլ Ամերիկան կամ արևմուտքը չի հրաժարվել և չի հրաժարվելու Թուրքիայից, Թուրքիան չի քանդվելու հատկապես արևմուտքի կողմից, գոնե տեսանելի ապակայում չդա չի լինելու, մինչև եթե ինչ-որ 50 տարի հետո քաղաքականությունը փոխվի, այլևս պետք չլինի և այլն, սակայն այսօր շատ պետք է և իր գործը շատ լավ կատարող է, այդ պատճառով է Թուրքիան գա և պիտի լինի արևմուտքի համար, արևմուտքը բայելու է, որովհետև իր գործերը լավ է անում, և այդ գործի մի մասնիկը հավանաբար նաև այն էր, որ Թուրքիայում ինչ-որ մի բան պատրաստություններ կատարվեն, և դա շատ ծիծաղելի է ինձ համար, որ ասում են, որ Թուրքիան դեպքից հետո մի անգամից կդերե իրենց որջը և այն և այնը, դուք լուրջ հավատում եք, կամ գա աշխարհում մի հատ այդքան հիմար մարդ, այդտեղ միամիտ պիտի չասեմ հիմար մարդ, որ լուրջ հավատում է, որ Թուրքիան կամ թուրքական հատուկ գործակալությունը տեղյակ չէր այդ ամեն ինչից, ու մի անգամից տեղյակ եղավ, տեսեք, այսքան տարի այդ մարդիկ այնտեղ գործում են, ամեն ինչ անում են, անգամ այս մարդկանց պատրաստում են ու ուղարկում են, տեղյակ չեն, կատարելու դեպքը կատարվելուց մի ժամ հետո իրենք մի անգամից տեղյակ էին, թե ով որտեղ է, ինչ է անում և այլ, ու մի անգամից բռնեցին, իհարկե գիտեին, իհարկե գիտեն և թողնում էին, որովհետև իրենք իրենց հետ համագործակցում էին, դա կա, իհարկե Թուրքիան կարող է պաշտոնապես 100% այս գործի հետևում կանգնած չլինի, սակայն անպաշտոն կերպով կարող է կանգնած լինի, կամ էլ լուր համաձայնությամբ թողած լինի, թե անեն, ինչպես որ ասենք այդ չակերտավոր հեղաշրջման փորձը կատարվեց Էրդոանի դեմ, իհարկե Էրդոանը շատ էլ լավ դեղյակ է, մեն թողեց, որ անեն, որ շատ նախորոգ էլ պատրաստվեց իհարկե, մի անգամից տվեց իրենց գլխին, բոլորին թևերը ոլորեց հավաքեց տարավ, կծեց ներս, ու այդ ընթացքում արիթից օգտվելով նաև ուրիշ անցանկալի տարերին էլ հազարներով մարդ մի անգամից երկու օրում հավաքեցին, երկու օրում որտեղից իմացար ով ինչ է, որ այդ մարդկանց անունները հավաքելը կոմպյուտերի մեջ անգամ օրեր կտևե, շաբաթներ կտևե, հազարներով, տասնյակ հազարներ, թե անգամ 100,000-ներով մարդկանց ցանգեր կային, իհարկե դա նախորոք պատրաստված են, սա այդ նույն բան է իհարկե, Թուրքիան իհարկե գիտեր ով է, եթե այն մի հոգին, եթե չասեր, որ մեզ Թուրքիայում են պատրաստել ու ուղարկել են էստեղ,
այդ բռնել բռնելն էլ չէին խաղա, սակայն եթե այդպես է, ուրեմն մի քանի օկի բռնեցին, գցեցին ներս, չգիտեմ ինչ կլնի, ոչ մի բան չի լինի կարող է, կամ մի քանի տարի անկարևոր մարդկանց գցեն մի քանի օկի բադահական, դրանք մի 5-10 տարի կարող են ստեն։ Կարևորը այն է, որ Թուրքիան շատ լավ գիտեր այդ բանի մասին, եթե անգամ ինքը չկար 100%-ով այդ բանի հետևում, և բոլորին ասեմ, որ Թուրքիայի մասին մի փաստ, եթե Թուրքիայում ինչ-որ բան կատարվում է, ասենք ցույց և այլն, ինչ-որ խմբակ նման գործողություն է կատարվում, իմացեք, որ 100%-ով, իմացեք, որ թուրքական պետությունը կամ գա այդ գործի հետևում, կամ ինքն է ուզում, ինքն է հրահրում, կամ էլ համաձայն է, իրեն պետք է, իրեն ձեռնդու է, որ այդպիսի բան լինի։ Տեսեք, անգամ հասարակ ցույցը, եթե իշխանությունները, պետությունը չի ուզում, կանկյանքում ոչ մեկը չի կարա ցույց կազմակերպի, անորեն ուզում է լինի, ինչ ուզում են ընեն, տեսեք մայիս մեկի ցույցերը, դասնյակ տարիներ արդեն կան, որ Թուրքիայում մայիս մեկին անպայման գրիվ ղալմաղալ է գնում, դադարներ եղեն, որ ահագի մարդիկ մահացել են, կրակել են մարդկանց վրա և այն, և ոչ մեկն էլ չի դատապարտվել դրա պատճառով, սակայն պետությունը ասում է չեք անելու, տասնյակ հազարավոր մարդիկ ասում են անելու ենք, անելու են, անում են ու ջարդ է գնում, ոստիկանները արդեն պատրաստ ու սաղի գլուխը ջարդում են, դանում են, նստացտում են, և նև են դա բերթերում դանջում են, տանջամահ են անում մինչպիս, դադապարտում են մարդկանց բանդարգության, չեն թողնում, տեսեք մի քանի տարի առաջ է, ինչ-որ ցույց կար, շատ, կարծեմ իստամական ինչ-որ խմբակների կողմից էր, շատ հանգիստ, խաղաղ, ցույցը կատարվեց, ոստիկաններ կողքով քայլում էր, թույլատրում էր, և այն, մի օր հետո, կանանց օրեր, կանանց միջազգային օրեր, կանայք դուրս եկան ցույց անելու, կանանց օրվա արթիվ, կանանց, հիմնականում կանայքին, փողոցում, ենենց ճարտեցին, նենց ճարտեցին, գլուխները ճարտեցին, հիվանդանոց տարան այդ կանայք, կանայք է, կանայք, զենք չունեն, բան չունեն, ոչ մեկի վրա չեն հարձակվում, միայն քայլում են, ինչ-որ բողոքի ցույց էլ չէր, ինչ-որ բան էլ չեն պահանջում, միայն փողոցով քայլում են, նենց ճարտեցին, ինչի, որտև այն մի ցույցը ձեռնդու էր պետության, այո պետությունը իրենց համագործակցում էր, ուզում էր, որ դա լինի, կամ դեմ չէր կոնե, իսկ սա չէր ուզում, իրան պետք չէր այդ ցույցը, դրա համար էլ այդպես արեցին։ Եթե, նորից եմ գրկնում, եթե տեսնում եք, որ Թուրքիայում ինչ-որ բան է կատարվում, սկսած ցույցից, բողոքի ցույց, չգիտեմ ինչ, վեճ, վիճաբանություն, գրիվ, ղալմաղալ, տերորի ակտ, չգիտեմ բանման և այլն, կամ նման բաներ, ուրեմն իմացեք, որ պետությունը դեմ չէ, մինիմում դեմ չէ այդ բանին, կամ գոմնագիծ է, իսկ եթե չուզենա, հաստատ չի լինի։ Շնորհակալություն։